Պատերազմը Սամվելից խլեց այն տունը, որտեղ ապրում էր ընտանիքի հետ, որդուն Հովսեփին, որը մնաց հավերժ պաշտպանելու Շուշին, կնոջն ու երեխաներին, որոնք այսօր լսել անգամ չեն ուզում Սամվելի մասին։ Իմորացման, եթե կինը տղամարդուն հետ ոտնտակ անեմ, ես նման կնոջ չեմ կարող ներեմ։ Միայն առաջին կինն ու որդին Սամվելին հյուրընկալեցին իրենց տանը, որտեղից նա ժամանակին գնացել էր անվերադարձ, բայց այստեղ ևս կարճ ժամանակ անց խնդիրները գլուխ բարձրացրեցին։ Ուրեմն, որ իրանք իմացան իմ ձեռը փող կա, բարեգործները լիքը ինձ օգնեցին, իրանք իմանալով ասենք, որ այդ օգնությունները գալիս է իրանց տուն, այդ տունը վերանորոգեցի, վեշեմ առե ամեն ինչով։ Միայնակ մնալով Սամվելը նորից պայքարում է Արցախ վերադառնալու համար, սակայն այստեղ կիսատ մնացած գործերը նրան հետ են պահում ճանապարից, բերելով երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավար։ Անցյալից խռոված, կիսաբաց լուսամուտներից ներս։ Որքան է տևել առաջին ամուսնությունը, որը չի ստացվել։ Առաջին ամուսնությունը 4 տարի։ Պաճառը որն էր, որ իրար հետ չկարողացան։ Դեն ժամանակ ջահել ենք, ասենք, միգուցե ես իրան չեմ հասկացինք ինձ։ Ահա։ Դեն բաժանվել ենք։ Բայց այդ ընթացքում դուք հասցրել եք երկու երեխա ունեմ, աղջիկ տղա։ Բաժանվելուց հետո զբաղվել եք երեխաների խնամքով, ձեր հայրական պարտականությունները թե աղջիկաս հետ եմ կապ ունեցել Գայանի հետ։ Ինչու՞ միայն աղջիկա։ Տղաս էլ եկել, մոտս տղաս ուղակի փախել էր Ռուսաստան։ Ահա։ Պարկեր ուներ, վարկեր ուներ, գցել էր մոր վրա, փախել էր Ռուսաստան։ Հիմա տեսեք, դուք միանգամից մեծ տարիքին անդրադարձաք, բայց այն ժամանակ ինձ ավելի հետաքրքիր այն ժամանակ, երբ որ երեխաները ձեր կարիքն են ունեցել, ոչ թե դուք նրանց։ Այդ ժամանակ եկել են իմոտ Ղարաբաղ, 3 ամսով պահել եմ այդ իմ կնոջս հետ, այնտեղ իմ տունը, ոնց պետք է իրանց ճանապարել եմ, ասենք։ Իսկ որքան ժամանակ անց երկրորդ անգամ փորձեցիք ամուսնանալ։ Երևի 96 թվին։ Ահա, այսինքն 96-ին ամուսնանալուց հետո դուք ձեր երեխաները գալիս էին նոր ընտանիք։ Հա, ես երկրորդ կնոջս հետ Ղարաբաղի մոտ են եկել, փեսս էլ դաժե։ Վերջ եկել են ընդեղ, ասենք, ոչ պետք է իրանցը հարկել ենք, ճանապարել ենք, նման ձեզ։ Ասում եք Արցախ, մինչև դա որտեղ եք ապրել։ Սևանում։ Ահա։ Ինչու եք որոշել Արցախ տեղափոխվել։ Դե տուն չունեի նախ։ Ընդեղ լասին տուն են տալի։ Գնացի որպես վերաբնակիչ ապրել եմ Արցախում։ Իսկ երկրորդ կնոջ հետ արդեն հարաբերությունների մեջ էիք, թե ամուսնացել եք այդ։ Ամուսնացել ենք, դա եղել է մեր ամուսնության ճանապարհորդությունը, մենք գնացել ենք Ղարաբաղ։ Հետաքրքիր ճանապարհորդություն եք ամուսնական ունեցել։ Համաձայն եք ինքն այդ ճանապարհորդության, թե նվեր եք արել։ 30 տարի էլ դա ապրել է։ Արցախում ինչպիսին է կյանքը եղել ձեր։ Դե մի 10 տարին ոչինչ։ Բաթից մի քիչ ավել։ Բայց ես վերջի տարիներին շատ լավ։ Նա արդեն դեմի քիչ հարմարվել ենք, արդեն աշխատանք էր մոց, աշխատանքներ կար, անում էի, հողագործություն էի անում։ Դուք եւս անմասն չեք մնացել 44 օրյա պատերազմից։ Տեղում եմ եղել։ Դուք կորցրել եք որդուն Հովսեփին, որերորդ երեխան էր ձեր։ Երկրորդ։ Երկրորդ ամուսնությունից երկրորդ։ Այո, երկրորդ ամուսնության երկրորդ երեխան, մեծի փոքրը։ Պայմանագրային ինձ առայով է։ Չէ, կամավորա գնացի։ Ինչպես է դեպք տեղի ունեցել, ինչպես է զոհվել ոչ։ Ինչպես է զոհվել։ Դենց առաջի սկորը Թուրքիա ոֆիցերը սպանելա շոֆերի վարորդ հետ։ Ակելա թուրքի շորերը։ Նո, որպես իսլամիստ ոֆիցեր էլ ասենք ասեմ։ Թղերքը դեմից են խփենք մեջքից ամատը, սաղին սպանելա դուրս է եկե։ Իրա զենք զրահներ վերետվե մեր թղերքին, մեր զինվորներին։ Ուղղակի այդ կռվի ժամանակ, որ իմացա տղես մահացել արդեն, կնոջս երեխեքիս, աղջիկաս թոռներից գնացի բերեցի ուղղակի Հայաստան։ Ես մնացի որդուս դիակը մանգալում, մոտ 6 ամիս մանեմ եկ երեխու դիակին, որտեղ որ մորգը լսում է, որ երեխու դիակը կա, ասենք ջավրելիս դիակ են տարե, գալիս է այդ մորգ, թենի Հայաստան, թենի Ղարաբաղ, թե որ դելնի, Ղափան, այդպես մորջել է, որ ես չեմ մտել դիակ մանգալու համար։ Իսկ մարտերին մասնակցել եք։ Չէ, դիակ եմ հավաքել։ Մի երկու դիակ եմ հավաքել կռվի դաշտում, հետո ինձ ասացին գնա երեխիքիդ մոտ։ Բայց ելի չեմ եկ երեխիքի մոտ։ Ելի 6 ամիս ուղիղ երեխու դիակը մանեմ եկե։ Վերջում այնտեղ տվելին մի երկու ժամանակ, որ Ջաբրայելը փակում են արդեն։ Ես մի հատ տղա կար, Խաչիկ էր անունը, լավ տղա էր։ Իրա հետի կամ անդրին է եղել։ Գնացին անգթա Շուշիր տակից, Սատանի ձորից։
իրանց ասացի, որ երկու օր ամնացել է, որ դու այդ վերջի պահնա։ Ինքնասավ ես կմտնեմ դիակը կանեմ, ես գիտեմ որտեղ է։ Մտելա 4 զինվորի մասու քանը։ Իմ որդուն եղելա ոտ էս մի ոսկորը, մեկ էլ էս որ իրենք թուրքերը խփել տարել են, թուրքի բլինդաժի մեջ է խփել։ Իսկ պարոն Սամվել, ձեր որդու այդ հերոսական արարքը որ հատվածում է եղել պատերազմի ժամանակ։ Ջավրայելում։ Այնտեղից այդ որդուս դիակով այդ կոդը վերցրել եմ, ուղարկե Հայաստան, ստեղ մեր հրացի մորգը։ Ուղարկեցի ստեղ, իրանք այդ անալիզի պատասխանը տվեցին, բա արեք համապատասխանում է իմ ԴՆԹ անալիզը, որտուս այդ ոսկորը ինչա վերջը։ Ես եկել եմ հրացի մորգ, հենց մի անգամից Ղարաբաղից, նույն օրը տաքսին վերցրի եկել եմ Ղարաբաղ, Հայաստան ներողություն, հրացի մորգ, ինձ տվել են մարմին։ Հələ մորգի առաջ ես ոսոր սիրտս վկայեց, որ այդ իմ որդին չի։ Հենց մորգի առաջ ես կռում եմ մի քիչ էլ հիվանդ մարդ եմ։ Վերջը, մորգի առաջ կռում եմ արի, որ այդ իմ որդին չի, ու՞մ եք բրդումին վերեն, էլի։ Մորգում պարզում եմ, որ այդ բանը մարդիկ ասում են, որ իրոք ճիշտ է, այդ բանը եղել է, մենք սխալմունք ենք արել, չգիտեմ, գլոխները պատին են տվել, վերջ եկել ենք դիակը քանդել են, տարել են։ Ասում եմ, լավ, ինչի՞ գիշերով տարել։ Ինչի՞ ես տեղակ չեմ էլ, առաջի դիակը տալուց ինձ Ղարաբաղից կանչիկ եկա, չէ՞։ Բարի, թո երկրորդ անգամ էլ կանչիր, հերդ եմ, չէ՞ վերջը վերջով։ Բա ես չիմանամ, բալկեմ դու խափում ես։ Ու իրանք, ես իրանց վիդեոն եմ տեսել դաժե։ Ոնց են գերեզմանոցը բացում, դագաղը ջարդում։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Մենք զրուց ենք ունեցել նաև ձեր կնոջ Տիկին Անահիտի Ավետիսյան հետ, եկեք լսենք ինչ էր նա պատմում միջադեպի վերաբերյալ մեզ։ Գերեզմանի քանդելու մեղավորությունն էլ Իրանն էլ է։ Դենք անեկեր էր թե համապատասխանում, ակնացել ենք։ Գնացել եմ ես որդիս, PSS, մեկ էլ տաքսու շոֆերը։ Ինձ ու որդուս չթողեցին մտնենք նայենք, մտավ PSS, մեկ էլ տաքսու շոֆերը։ PSS դուրս եկավ, ասավ, ինչ են ցույց տալու, որ ես կարամ ասեմ, մերն է թե չէ։ Այսինքն ին որդուս հովելուց արդեն 5 ամիս անցել էր։ Ասավ երկու հատ ոսկորը ցույց տալի, ասում են դա է։ Աստե բերեք երկրորդ դենկա տանք, եթե համապատասխանի ուրիշ արծ։ Երկրորդ դենկան տվեցինք, ասավ 5 օր հետո ձեր պատասխանը կլինի։ Իստա շփոթմունք ա ելել։ Հաստատ ես ոչ մի դիտավորություն չի ել դե։ Այդ օրը չի եկե ինքը։ Դրա հաջորդ օրն ա եկել ա Երևան, մորգի դեմը, մի հատ մի կռիվ, մի պատերազմ։ Ինքը եկեր ա ու ասմա, «Էդի դուք չեք կարա էդի տակ էդի իմ երեխուն 4 կտոր են գտե, չգիտեմ ինչ են արել»։ Շփոթվել էին, ուրիշ էին տվել։ 4 դրոպ 45-ի փոխարեն տվել էին 4 դրոպ 43-ը։ Իրավ հաջորդ ես եմ ելել, եւ որպես ծնող ես թույլ տվություն եմ տվել, որպեսզի ես ունենամ իմ երեխու վրեն խունկ ծխելու գոնեն հարավորություն։ Ինքը դաժե ես չեմ ասե, այլ լրագրողներին ավաճելու խաթր։ Գիտեք, կինը այո իրավ հաջորդ է, բայց այդտեղ հայրը ոչ պակաս դեր ունի, այսինքն ընտրել երկու ծնողից, դա իմ կարծիքով համենայն դեպս այդ պահին սխալ է, եւ երկրորդն էլ ինչ հույզեր էլ, որ պարոն Սավելը DIR ձանի դիմաց ցույց տար, դա քննադատելի չի, նախ որևէ մեկս կարծում եմ նույնիսկ չենք էլ կարող մտնել իր մաշկի մեջ ու գլխի մեջ այդ պահին, ու ինչ էլ որ արածնի, դա հարգելի է, ու եթե ձեր մեջ կան թեկուս կնոջ որոշակի հույզեր, ամեն դեպքում պատկան կառույցը չի կարող այդ վիճակում ընտրել ձեր երկուսի մեջ, հա, գուցե եթե դիմել է սկզբից ձեր կինը, բայց դուք հայրն եք, դիտարկումներ ունեք, հասկանում եմ դժվարա ժամանակ չկա, բայց ձեզ եւս ձեր կասկածները եւս պետքա փարատեին, առավել եւս ահավասիկ տվել են սխալ մասունք, չէ՞։ Տեսնում եք, որ այդ սխալը քանդել է մի ամբողջ ընտանիք։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ Տիկին Անահիտին լսել, որովհետեւ Տիկին Անահիտը իր տեսանկյուններ ներկայացնում, եւ այստեղ շատ լուրջ է ինձ համար, որ հոգեբաններ ներգրաված չեն եղել, մասնագետներ ներգրաված չեն եղել, որոնք երկու կողմին էլ կոգնեն։ Լսեք Տիկին Անահիտը ինչից էր խոսում եւ ինչներ ինձ անհանգստացնում այդ զրույցի մեջ։ Ինքը դաժե չէ, հետաքրքրեց, ոնց եք ապրում ստե, ինչով եք ապրում ստե, դուք պատերազմը սկսվել, որդուդ լուրը լսալուց հետո դուրս ես եկել, ընդամենը երեխեք է իրանց հակած շորերով, դրանից մեկտեղ ինքը մեզանից ուզել է գումար,
գնում եմ Սևան, Սևան գնում ես ինչ անես, մենք ցավի դեր մարդ ենք, փոխանակում են նստելու։ Ինքը իր աղջկա հետ մեկտեղ, թե ինչքան գումար է ուզե կերե, աղջկա երեխեքին ոսկի առե, որ իր չէ հետաքրքրեցել անգամ, թե իր երեխեքը հակնելու շոր ունեն թե չէ, դպրոց գնում են թե չէ։ Որդուս լուրը որ լսել ենք, որ արդեն գտել են, ինքը տեղ չի էլ է, ստեղ չի էլ է, եթե Շուշին նոյեմբերի 9-ին հանձնել են, ու ինքը ասում է, ես գնացել եմ նոյեմբերի 9-ից հետո, Շուշին իմ որդուն մանկալու, Շուշի ով էր թողում իրան մտներ, Ղարաբաղ էր, ճարել էր մարդիկ, որոնց էր սախորը հարբեցողությամբ էր զբաղվում, ու չեր հետաքրքրում, իր երեխեն ապրում է թե չէ։ Այս հրա մասին է խոսքը, որ վշտի հաղթահարումը ամեն մեկը մի ձև է։ Միշտ ունի հոգեբանական տարբեր դրսևորումներ եւ հետ ստրեսային իրավիճակներ, որոնք որ տարբեր ամիսների, տարբեր օրերի ընթացքում կարող են իրենց դրսևորումները ցույց տալ։ Այս դեպքում պարոն Սամվելը երկու ընտանիք գտնվում է ծանր ստրեսային իրավիճակում։ Մեղադրանքներ միմյանց նկատմամբ, վշտի փոխարեն միաձուլվելու, միմյանց թևու թիկունք լինելու եւ հաղթահարելու այդ ծանր ապրումները։ Այս դեպքում իրոք ցավալի է, որ այս պատերազմական գործողությունների ու այս արարողության ընթացքում չեն մասնակցել կոնկրետ հենց մասնագետներ, ովքեր պետք է փարատեին ընտանիքի վիշտը։ Բայց ես ներողություն եմ խնդրում, եկեք մի պահ կանգ առնենք վշտի վրա, արձանագրենք որն է վիշտը։ Տեսեք, միչև զինծառայողի, հա, մեր հերոս եղբոր մահից տրանսֆորմացվենք օգնություններն ու գումարը, հա, ես կցանկանամ մի բան հասկանալ։ Մահվան արձանագրումը, թեկուս ծնողի համար, եթե կա ընդհանուր այսպես մարմին, հա, մեծամասամբ պահպանված, բժիշկը արձանագրում է մահ։ Եթե կան մասունքներ, դուք շեշտում եք, մասունքներ, ոչ կենսական օրգաններից հերու գտնվող մասունք, օրինակ ոտք, ձեռք, դա մահը արձանագրելու հիմք չի։ Այսինքն, եթե տղայի նույնիսկ երկու ոտքի մասունք էլ նույնացնեին, բժիշկը չի արձանագրում մահը, ու որպես կանոն նման դեպքերում, թեև տեսականորեն շանսերը պրակտիկայում շատ քիչ են լինում, բայց հակառակը ծնող կա ասում է գտնվել է ոտքը, ձեռքը, գուցե ողջ չա տղաս, այ ո՞նց ստացվեց, որ չփարատված այդ կասկածներով միանգամից անցանք վշտին, ել չեմ ասում հետո օգնություններին, այ այդ որն էր այդ պահը, որ դուք համոզվեցիք, որ տղան մահացած է վերջնական։ Առավելևս ձեր կինն է։ Եվ որ որդուս խփել են, թուրքերը նկարել են, ուղարկել են Սիրացին, իմ աղջիկան, ում էր, մեր ընտանիքին։ Այդ նկարը կա այդ հեռախոսի մեջ, ընդեզել եմ ուղարկել։ Բայց ինչպես են իմացել, որ հեռախոսներն էր իր ջեբին, իմ տղու հեռախոսը։ Հե իր հեռախոսը, այնտեղ աղջիկասանը գրած Մերիա, կարծածել են Մերի, այնտեղ Մերա գրած։ Մերի փոխարեն Մերա գրած, իմացել են մաման այն։ Հա, այդտեղ այդ տեսանյութը սպանության ում են ուղարկել։ Աղջիկաս, աղջիկաս ու իրաց իրաց աղջիկան։ Ո՞նց է ստացվում, պարոն Սամվել, որ դուք տիկին Անահիտից նեղանալուց հետո որոշում եք կայացնում վերադառնալ ձեր առաջին կնոջ մոտ։ Տիկին Անահիտի։ Հա, Անահիտ։ Ուրեմն ես այդ ժամանակ ստացել եմ երեխո մաման գումարը, ես այդտեղ ծառայության փող եմ ստացել, իմ մոտ եղել է փող, մամասը ինձ փող տվել։ Ես եկել եմ այդտեղ, դե տուն չունեի արդեն, էլ ուրիշ միջոց չունեի ապրելու, արդեն Ղարաբաղին այդտեղ չէր տանում, ասում են միայնակ մարդ ես, քեզի քոլատակի ապրում։ Ասել եմ միայնակ մարդ ես, քեզի այդտեղ տուն չի ասում, որ դուրս չմնամ, եկել եմ գնացել եմ կնոջս մոտ։ Ընդունեց ձեզ։ Միջև կնոջս տուն է տալը, որ ասում է տարել եմ աղջիկաս ոսկեմ առել, հա իմ աղջիկն է առել եմ, իմ փողով եմ առել, բայց ինչ վերաբերում է իր տունը սարքելուն, ինքը իր երեխայ ունեցել, գումար է տվել պետությունը, ես որպես շինարար ասեմ աղջիկ ջան, ուրիշի մի բեր քո բոլորը սվաղանի կամ սյաշկանի կամ ռեմոնտանի, ես կանեմ։ Այդ էլ որ ես ներդրում եմ արել, հա։ Պարոն Սամվել, որ վերադարձակ կնոջ տուն առաջին, ձեզ մոտ ինչքան գումար կար, թեկուզ բարերարների տվածը։ Բարերարներն էլ չկար այդ ժամանակ, մոտ եղել է մոտավոր 2-ից ավել, 2 միլիոնից ավել գումար։ Իսկ բարերարները հայտնվեցին այն ժամանակ, երբ որ դուք արդեն առաջին տիկնոջ Անահիտի տանն էիք։ Այո, բարերարները, Գավառի քաղաքապետարանը, Գավառի այդ բարեգործական հիմնադրամը, չեմ համ Կարիտասը ո՞նց է կառավարում։ Լա, ի՞նչ են տրամադրել ընդհանուր առմամբ, որը Որքի կուխնում է վեշը, այդ Բաղնիկ Զուքարանի կաֆելը, ամեն ինչով։ Ամեն ինչը տվել են մարդիկ, գումար են հատկացրել ոչխարեմ առը,
Բայց իմ հարցը մի փոքր շրջանցեցիք։ Երբ որ գնացիք ձեր առաջին կնոջ տուն, ձեր գրպանում կար 2 եւ ավելի միլիոն դրամ։ Այո։ Պետությունն էր տվել։ Չէ, դա եղել է իմ երեխո մաման գումարը։ Ո՞վ է տվել գումարը։ Իմ կնոջ իրանք է, ես լիազորագիրի։ Լավ, ձեր երեխայի մահվան գումարը։ Դուք ինչի՞ եք տարել մյուս ընտանիքին, մյուս կնոջը տալու։ Բայց երեխեն դուքի մի բանով ապրի, թե՞ չէ, այսօր բոռում ասում է երեխան։ Ձեր զոհված տղան զոհվելա, որ այն մյուս երեխեն մի բանով ապրի, պարոն Սամվել, դա արդարա։ Դեմի նայեք, ես դա արդարած ձեզ։ Այս դեպքում խոսքը։ Ասելի փորձագետներ, դուք գումարի հետ կապված ի՞նչ կապ ունի, ով կօգտագործի։ Հիմա այս գումարը ինձ խոսքը բերած կապ անդում 5 միլիոն։ Պարոն Սամվել, ես ձեզ եւ ձեր կնոջը չեք ճանաչում ձեր որդուն, բայց ուղակի այստեղ իլուր ամբողջ աշխարհի հայտարարում եմ։ Մենք քանի միլիոն է ընդհանուր առմամբ եղել ձեր գումարը, որ 10 միլիոն, 5 միլիոն տվել են կնոջս, 5 միլիոն։ Ես հենց հիմա 30, 40 միլիոն հենց հիմա տալիս եմ։ Թող մի ռոպեով ձեր տղան այստեղ լինի, բոլորս մոտիկից ծանոթանանք ձեր տղային։ Պարոն Սամվել, որը եղավ պատճառը առաջին կնոջից երկրորդ անգամ բաժանվելու։ Երկրորդ անգամ բաժանվելու, ուրեմն ես այդ գումարի հետ էլ ես գնացել եմ առաջին կնոջ տուն։ Մի ժամանակ ապրեմ աղջիկաս տուն, հետո այդտենցով չի, ես գնացել եմ առաջին կնոջ տուն։ Նա ընդունեց ձեզ որպես ամուսին, թե նա ընդունեց ձեզ որպես ամուսին։ Ընդունեց որպես ամուսին։ Որպես ամուսին ընդունեց։ Դե այդ մարդիկ էլ ասենք նեղի մարդիկ են եղել։ Լիքը տղեն բարկեր է ունեցել վրեն, փախրել է Ռուսաստան։ Ճիշտ եմ հասկանում, նա ձեզ ընդունեց որպես ամուսին, որովհետև դուք գնացել էիք գումարով կամ ուղղություններով։ Կարելի ասել է տենց, մարդիկ օգտագործեցին այդ պահը։ Գիտեր, որ ձեր գրպանում մեծ գումար, իսկ գիտեր դա ինչ գումար է։ Չէ, գիտեր, իրանք պատկերացրին, դա ես բանկից թալանում եմ։ Ուղղակիրաստանը դաշել ընդհանրապես։ Իսկ դուք չեք ասել ընդհանրապես։ Ես մի երկու անգամ ասել եմ, դա եղել է զոհված երեխու գումար։ Բայց մարդիկ այդ փաստը օգտագործելով ես այդ տանը վեշել եմ առել, կրավաթել եմ առել, խոլը, ոչ մի լիքի բաներ եմ առել։ Եվ բարեգործական ընկերություններն ու անհատները տրամադրել են ձեզ տարբեր տեսակի օգնություններ։ Բացի այդ բարեգործական հիմնադրամը ինչ որ ինձ օգնելա արել եմ։ Իրանք օգտել են բաղնիկ զուգարան եմ սարքել, ասեք մնացած ինչ որ այդ տան մեջ ես արել եմ։ Ձեր կնոջ ձեր առաջին կնոջ տանը, որը պատերազմի հետ եւ որդի կորցնելու հետ որևէ կապ չունի, կապ չունի դրանց։ Դե հիմա ես ձեզ եմ այդ հարցը տալիս։ Ձեր տղան գնաց զոհվեց, ներողություն եմ խնդրում, նորմալ հուարկավորության է չարժանացավ։ Ըստ ձեզ, երբ որ ձեր տղայի գումարը վերսեր, տարել էիք այդ կնոջ բաղնիկն էիք նորոգում, դա արդարացի էր որպես այդպեսին։ Դա ես պատերազմը վերապրել եմ 2 տարբեր հերոստատեսային տաղավարներում, 2 տարբեր զուգահեռ իրականությունում, 2 տարբեր կողմից խոսելով պատերազմի դրա հետևանքի, պատերազմի ժամանակ հերոսացած տղաների մասին ու ոչ պակաս շատ դեպքերում այդ տղաների հերոս ծնողների հետ ու նրանց մասին։ Մենք ունենք 2 տարբեր զուգահեռ իրականություն, որը մենք տեսնում ենք կիսաբաց լուսամուտներում, եւ ես առնվազն 1 եթերաշրջան հնարավորություն ունեցա տեսնելու բաց սրտովի տաղավարում։ Դրանք կտրուկ տարբեր են իրարից, բայց այս ամենը մի իրականության մեջ է, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, եւ այս ամենը մի տեսակի մեջ է Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Երբեք որևէ պարագայում որևէ ծնող կամ նրա կատարած որևէ հետագա քայլ չի կարող խամրեցնել հերոս տղաների արածը մեզանից յուրաքանչյուրի համար։ Այսօր այսքանը, տեսություն։